Եւ Տեր Հիսուսն ասում է՝ ուշադիր եղեք, մի թույլ տվեք, որ այդ ատելության, սպանության բարկությունը գա ձեր սրտերի մեջ, որովհետեւ դուք պատասխան եք տալու, երբ որ մեկին ասում ես հիմար, երբ որ մեկին մի վատ բառ ես ասում, գրված է, որ Սուրբ Հոգին ամենաշատը դրանից է տրտմում։ Եփեսացիս թղթում, որտեղ գրած է՝ մի տրտմեցրեք Աստծու Սուրբ Հոգուն, որով կնքվեցիք փրկության օրվա համար, այնտեղ գրված է՝ ոչ մի վատ խոսք ձեր շուրթերից դուրս չգա։ Թող չբարկացնեն, ես էլ չասեմ։ Սա է սովորաբար պատասխանը։ Բայց Տեր Հիսուսը ասում է՝ պատասխան ես տալու, եթե չապաշխարես։ Ամեն մի վատ խոսքի համար, այդ վատ խոսքերը հենց այնպես դուրս չեն գալիս։ Այդ վատ խոսքերը քո վերաբերմունքն են այդ մարդու, դրա համար են դուրս գալիս։ Եւ սա հավասարվում է սպանության պատվիրանի։